Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում իրական լուրերի ամփոփիչ թողարկումն է, աղավարում աշխատում է Սիրակոհանյանը, բարի հուշերեկո։ Արցախի հերոս, ոսկե արծիվ շքանշանի ասպետ, գեներալ-մայոր Արկադի Հովանեսի տեր Թադևոսյանի հոգեհանգստի և հուղարկավորության արարողությունները պատշաճ կազմակերպելու նպատակով վարչապետի որոշմամբ ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովը տեղեկացնում է, որ լեգենդար զորահրամանատարի հոգեհանգստի արարողությունը տեղի կունենա սույն թվականի ապրիլի 2-ին ժամը 18-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում, ապրիլի 3-ին ժամը 11-ին Կոնդի Սուրբ Հովանես եկեղեցում տեղի կունենա հոգևոր արարողակարգ։ Արկադի Հովանեսի տեր Թադևոսյանը դեռևս կենդանության օրոք հայտնած ցանկության համաձայն կհուղարկավորվի Դավիթ Հաշենի ընտանեկան գերեզմանոցում ապրիլի 3-ին ժամը 13-ին։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր ընդունել է զինվորի ծնող նախաձեռնության մի խումբ ներկայացուցիչների, նախաձեռնությունը միավորում է արցախյան պատերազմի մասնակից և դեռևս ծառայության մեջ գտնվող ժամկետային զինծառայողների ծնողներին։ Հանդիպման մասնակիցները նախագահ Սարգսյանին ներկայացրել իրենց մտահոգող հարցերը, որոնք մասնավորապես վերաբերել են ժամկետային զինծառայողների բարեհոգեբանական աջակցությանը, պետության կողմից նրանց նկատմամբ ուշադրությանը, ինչպես նաև իրավական մի շարք հարցերի։ Այսօր մեզ ընդունեց երկրի նախագահը, որովհետև բարձրաձայնած արդեն 4.5 ամսից ավել բարձրաձայնած խնդիրներին էական լուծումներ չտեսնելով, դիմեցինք նաև նախագահին, շատ լավ իմանալով նրա դերը, ճիշտ է, վստահ ենք, գիտենք նաև, որ լիազորությունները սահմանադրության որոշակի սահմանափակումներ ունեն, բայց այնուամենայնիվ իմանալով նրա դերը, նրա մարդկային տեսակը և նրա լիազորությունները, թե երկրի ներսում և թե երկրի դրսում, ցանկանում ենք ստանալ նրա աջակցությունը մեր խնդիրների լուծման հարցում։ Մեր խնդիրներն են առաջնահերթություն, ուշադրություն երկրի ղեկավարության, իշխանության կողմից մեր պատերազմ անցած ժամկետային զինծառայողների, որոնք հրաշքով ողջ են մնացել։ Երբևէ չենք փորձել նույնականացնել մեր խնդիրները զոհվածների, անհետ կորածների, գերիների հետ, բայց նաև մեր հարթակն էլ ոչ այդքան ուշադրությամբ տանի չի, որովհետև այդ երեխաները, որոնք ձևավորել են պատերազմի ընթացքում շատ կայուն արժեհամակարգ, կարող են շատ պիտանի լինել վաղվա երկրի լուսավոր Հայաստանի գործում։ Այս է երկրի մոտեցումը մեր հերոս տղաների հանդեպ։ Նախագահ մեզ պաստորեն լսեց մեզ հուզող հարցերը, դա վերաբերվում էր ընդհանուր Արցախի պատերազմի մասնակից ժամկետային զինծառայողների մասով և նաև ուրեմն բարձրաձայնած սա խնդիրները, եթե ամփոփենք, դա նաև որ մեր կողմից մենք դիտարկում ենք, որ ուշադրության չեն արժանանում իշխանությունների կողմից, նաև հասարակության կողմից զինծառայողները։ Եվ նախագան իր նաև խոստումը տվեց, այս հարցին ինքն էլ ներգրավի և իր հեղինակությունը օգտագործի շուտապույտ լուծման համար։ Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը նոր նախարարունի այս մասին տեղեկացրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մինչ այդ կառավարության որոշմամբ Հայկ Չոբանյանն ազատվել էր Տավուշի մարզպետի պաշտոնից։ Տեղեկացնեմ, որ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը լքում է իր պաշտոնը և պարոն Արշակյանի փոխարեն նախարար կնշանակվի պարոն Չոբանյանը։ Ես ուզում եմ պարոն Արշակյանին շնորհակալություն հայտնել իր կատարած աշխատանքի համար, ըստ էության զրոյից նոր նախարարություն է ստեղծվել, ձևավորվել և դա բավականին բարդ աշխատանք է, որը արվել է բավականին լավ, և ես ուզում եմ պարոն Չոբանյանին հաջողություններ մաղթել բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի կարգավիճակում, իսկ դրանից առաջ մենք նախ պարոն Չոբանյան ձեզ պետք է ազատենք Տավուշի մարզպետի պաշտոնից։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։
Կառավարության որոշմամբ նախատեսվում է վճարել Արցախյան պատերազմի մասնակից եւս 2840 ուսանողի ուսման վարձը։ Այս նպատակով հատկացվելու է եւս 590 միլիոն դրամ։ Կառավարության այսօրվա նիստում կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Վահրամ Դումանյանը ներկայացնելով Հայաստանում պետական բյուջեում վերաբաշխում անելու մասին նախագիծը տեղեկացրել է, որ պատերազմի մասնակից շահառուների համար փոխհատուցվել է ուսման վարձը, որի ընդհանուր գումարը կազմում է 205 միլիոն դրամ, շահառուների ընդհանուր թիվը 1273 է։ Տեղեկացնեմ, որ այսօրվա դրությամբ կառավարության 143-ն որոշմամբ արդեն իսկ փոխհատուցվել է ուսման վարձը պատերազմին մասնակից շահառուների համար ընդհանուր գումարը, որը արդեն վճարվել է 204-205 միլիոն դրամ, շահառուների թիվը 1373, առաջարկող որոշմամբ նախատեսվում է վճարել ևս 590 միլիոն դրամ, շահառուների քանակը 2840, այստեղ ներառված են ինչպես բուհերի, այնպես էլ քոլեջների մասով շահառուները, կարող են լրացուցիչ տվյալ ասել, բաշխումը այսպիսին է, որ ուրեմն պետական կառույցներին, այսինքն բուհեր և քոլեջները, և ոչ պետական ուղեր և քոլեջները տոկոսային հարաբերակցությամբ շահառուները առաջարկվող այս նախագծի մեջ շահառուների քանակը բաշխված է հետևյալ կերպ. Մոտ 82% նրանք պետական ուղեր քոլեջներն են և 18% ոչ պետական մասնավոր ուղեր քոլեջներն են։ Այստեղ մասնակից են ուսանողները, նրանց ծնողները և իհարկե ամուսինների մասով։ Այսքանը առաջարկում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, հարգելի գործընկերներ, հիշում եք, որ մենք որոշում ընդունեցինք, որ պատերազմի մասնակցած ուսանողները և պատերազմին մասնակցած անձանց ընտանիքի անդամ հանդիսացող ուսանողները կստանան մեկ կիսամյակի ուսման վարձի փոխհատուցում։ Այն ժամանակ, երբ որ ընդունում էինք որոշումը, մենք նկատի ունեինք 2020-21 թվականների ուսումնական տարվա առաջին կիսամյակը, բայց հետագայում մոդիֆիկացվեց այնպես, որ ուղղակի մեկ կիսամյակի ուսման վարձի փոխհատուցում կտրվի, որովհետև կան ուսանողներ, որոնք հիմա ենթադրենք շարունակում են ծառայությունը և ծառայությունից կվերադառնան և ուսանողի կարգավիճակը կվերականգնեն 2021-22 թվականների ուսումնական տարում, նրանց իրավունքը այդ կպահպանվի, այսինքն դա ժամանակի հետ չի կապված։ Այո, և սա բխում է նոյեմբերի 18-ին իմ հրապարակած ճանապարհային քարտեզից։ Ինչպես պարոն Դումանյանը նշեց, մեր պոտենցիալ շահառուների թիվը 7000 է, այս պայդրությամբ ծրագրից օգտվել է 1373 ուսանող, և մենք ֆինանսավորումը ավելացնում ենք ծրագիրը շարունակելու համար, և այնքան ինչքան կպահանջվի, որպեսզի բոլոր 7000 շահառուներին մեկ կիսամյակի ուսման վարձը ամբողջությամբ փոխհատուցենք, այնքան ժամանակ այս ֆինանսավորումները մենք կավելացնենք։ Խնդրեմ, հարց համեցեք։ Եթե թույլ տաք, պարոն վարչապետ, լրացուցիչ հայտնեմ, այո, դուք ինչպես նշեցիք, արդեն իսկ 1373 շահառու ստացել է իր գումարը, առաջարկող որոշմամբ այսօրվա նախատեսում է 2840 շահառուի ուսման վարձ, և սա հաշվարված է մինչև փետրվարի 10-ը ընկած ժամանակահատվածը։ Փետրվարի 10-ից մինչև այսօր ունենք այլևս ստացված, որը դեռևս չենք ներկայացրել, մշակում ենք, որ հաջորդ նիստին ներկայացնենք, ևս 1905 շահառու, որոնց գումարը կկազմի 408 միլիոն
դրամ, այսինքն այս պահին մենք այլևս ունենք 1,205,000,000 կարգի գումարի շահառուներ, այսքանն է։ Շատ լավ, շատ լավ, ուրեմն հաջորդ նիստին էլ կընդունենք, այսինքն մենք հետևյալ տրամաբանությամբ ենք աշխատում, կոնկրետ շահառուների ցուցակները ճշգրտվում են եւ անվանական այդ գումարները փոխանցվում են, այնպես որ այս որոշումներից դեռ էլի կընդունենք։ Շնորհակալ եմ, ըստ այդ հարցը դրում եք քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Խորհրդարանն առաջին ընթերցմամբ 83 կողմ 0 դեմ 0 ձեռնպաձայներով ընդունեց Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքում փոփոխությունների նախագիծը։ Այն հեղինակել են Իմ քայլը խմբակցության պատգամավորներ Վահագն Հովակիմյանն ու Համազաս Պլանելյանը, նաև անկախ պատգամավորներ Արման Բաբաջանյանն ու Սերգեյ Բագրատյանը։ Հիշեցնենք, նախագծով նախատեսվում է հրաժարվել ռեյտինգային ընտրացուցակներից անցում կատարելով պարզ համամասնական ընտրակարգի։ Երկրորդ ընթերցման քննարկումը կկազմակերպվի 24 ժամվա ընթացքում։ Որոնողական աշխատանքների արդյունքում այսօր Արցախի փրկարարները Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Ասկերանի վերին ենթաշրջանի ավետարանոց համայնքի տարածքից հայտնաբերել են ևս 1 նախնական տվյալներով քաղաքացիական անձի աճյուն։ Այս մասին հայտնում են Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից, վերջինիս ինքնությունը պարզելու նպատակով կնշանակվի դատաբժշկական փորձաքննություն։ Զինադադարից հետո հայտնաբերված կամ հայկական կողմին փոխանցված աճյունների ընդհանուր թիվը կազմում է 1527, որից 27-ը ենթադրաբար քաղաքացիական անձինք են։ Հրար Եգանյանը պատերազմի առաջին իսկ օրերին կամավոր զինվորագրվեց հայրենիքի պաշտպանությանը։ Ռազմաճակատ մեկնելու վճռորոշ քայլից նրան հետ չպահեցին անգամ նորաստեղծ ընտանիքն ու երեխայի սպասող կինը։ Հանուն Հայաստանի ու Արցախի Հրար Եգանյանը մարտնչեց մինչև վերջին շունչն ու փառքով պսակեց իր անունը։ Հայրենիքին մատուցած ծառայությունների համար նա հետմահու արժանացել է պետական պարգևի։ Հրայրի մասին է պատմում Զինուժ մեդիայի տեսանյութը։ Փառք ձեր նմաններին, որ երբեք չընկրկեցիք ուժի առաջ, երբեք չվախեցաք դժվարություններից, ձեր ամենաթանկ բանը ներվերեցիք հայրենիքին։ Նա ընկավ քաջի մահով ու փառքով պսակեց իր անունը։ Մեր օրյա հերոսի ծննդյան օրը հարազատներն ու բարեկամները Եռաբլուրի բարձունքում են, այնտեղ, որտեղ կողք կողքի ամփոփված են հայրենիքի նվիրյալները, որոնցից մեկն էլ Հրայր Եգանյանն էր։ 31-ամյակն է Հրայրի։ Մենք այսօր այստեղ նշում ենք նրան որպես մեր կողքին կանգնած։ Նա մեր հետ էր։ Նա ոչ միայն մեր հուշերում կլինի, այլև կլինի մեր կողքին, իր արարքով, իր քայլով։ Տեսանյութը հրայրի հարսանեկան արարողությունից է, պատերազմից ընդամենը 1.5 ամիս առաջ էր ամուսնացել, ռազմաճակատ մեկնելուց առաջ արդեն գիտեր հայր է դառնալու։ Նա թողեց իր նորաստեղծ ընտանիքը, երեխային ունենալու իր երազանքը, կամավոր գնաց ռազմաճակատ։ Երբ իրեն տեղյակ պահեցին, որ շատ վտանգավոր է և կարող է նույնիսկ հետ չվերադառնա, նա առանց վարանելու կամավորագրվեց։ Հրայրն այդպես էլ չհասցրեց տեսնել իր առաջնեկին, բայց նախքան առաջնեկից մեկն էլ որոշել էր։ Եթե տղա լինի, նարեկ է դնելու, եթե աղջիկ լինի, նարեկ է լինելու, նարեկ է ծնվելու, երևի իր շարունակությունը։ Մայրն ասում է, հրայրը երեխաներ շատ էր սիրում, առանձնահատուկ ջերմությամբ, երբեմն նույնիսկ մանկատներ էր այցելում, փոքրիկներին հագուստ, խաղալիքներ ու քաղցրավենիքներ տանում։ Մանկատուն երեխաներին հագուստ և խաղալիքներ է անձամբ բաժանել, սա երբեք չի բարձրաձայնել։ Տիկին Շուշանիկը հուզմունքով է հիշում, որդու ապրած ազնիվ ու շիտակ կյանքի յուրաքանչյուր դրվակ, ծնվելու պահից ու անվանակոչումից սկսած։ Իր անունը պատահական չէր և ինքը գիտեր իր անվան պատմությունը։ Այն ժամանակ է Ղարաբաղյան շարժումը նոր էր սկսվել և այդ տարիներին ամուսնուս հետ ֆիդայինների անուններ գրեցինք, հրայր դժողքը զուգադիպեց ու մենք որոշեցինք հրայր դնել մեր առաջնեկի անունը։ Հրայրը ծնվեց Արցախյան առաջին պատերազմի տարիներին, վերջին պատերազմում էլ ռազմաճակատի ամենաթեժ կետերում մարտնչեց ու հերոսաբար զոհվեց ջրականի մատույցներում։ Ասում էր, երևի գնա մամա, կարճ էլի, ասում է, դե Հրար ջան, սպասի, ծանոցում կստանաս կգնաս, ամոց չէ, ես սպասեմ, որ գնաս, ծանոցում տան, որ գնամ, երկիրը ծանր վիճակում է։
Սեպտեմբերի 27-ին, երբ Արցախում սկսվեցին ծանր մարտերը, Հրեր Եգանյանը առանց վարանելու ու առանց որևէ մեկին տեղյակ պահելու կամավորագրվեց ու կարճաժամկետ պատրաստություն անցնելուց հետո որպես ջոկի հրամանատար մեկնեց առաջնագից։ 5 ավտոբուս էր, երրորդ ավտոբուսն իրեն մեր ծափերով ճանապարհեցինք բոլորին։ Արցախը իր տարերքն էր։ Ես գտնում եմ, որ նյութապաշտ, փոքրոքի, մեռած մարդիկ են մահանում, Հրարի նմանները, քաջ, հարինիքին նվիրյալ, ինձ թվում է իրենց մահը կյանք է, անմահություն է։ Բնավորությամբ ինքնամփոփ, մտախոհ ու տարիքի համեմատ ավելի հասուն, այսպես են Հրայրին հիշում նաև նրան դասավանդած ուսուցիչները։ Հիշում եմ, որ տղաներից մեկը մի փոքր անկարգությունը, կարծես թե չարաճճություն արեց դասի ժամանակ, Հրայրը սաստեց իրեն, դրանով ինքը այդպես տպավորվել էր հենց իմ մոտ, որպես լուրջ, մտախոհ, այդպես հավասարակշռված երիտասարդ։ Հրայրը սովորել է այս դասարանում, Եմ նստել է այն նստարանի մոտ, կամ զարմանալի էր, ոչ մի բան չէր ստեղծում, որ անգամ տղաների հետ վիճելու կամ չոր մի բան, որը զայրացներ ուսուցչին կամ ուշադրության կենտրոնում լիներ, և անչափ հոհեմ աշակերտ է եղել նա։ Դպրոցի տնորենն էլ ընդգծում է հանձինս Հրայրի Արցախյան վերջին պատերազմը նոր հերոսների բացահայտման ու հերոսական մաքարման ժամանակաշրջան էր։ Այն 10 բալանոց սանդղակը, որ այսօր գոյություն ունի, դա բավարար չէ այսօր մեր հերոսներին գնահատելու համար, որովհետև աշակերտներ, ովքեր եղել են, դրսևորվել են դասարանում, այլ կերպ նրանք հայրենիքի պարտքը իրենց հոգում, այլ կերպ դրսևորվեցին սահմաններին, որովհետև իրենք արել են այնպիսի հասուն քայլ, որ ես արդեն կես դար ապրած ուսուցչուհի եմ, բայց այդպես չէի մտածի, երբ կանգնած լինեի մահվան և կյանքի այդ արանքում, ինչպես կտայի լուծումը։ Այսպիսին է իրողությունն ու հայոց նորագույն պատմության տարեգրությունը հերոսական դրվագներով ու Հրայրի պես խիզախ հայորդիների մարտական սխրանքներով, որոնց խորուրդն ու բովանդակությունը սերտելու են այսօրվա ու գալիք սերունդները։ Հովհաննես Պարաշյան, Արչակ Խաչատուրյան, Զինուշ։ Հայաստանում 3 կատարվել է 6217 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1097 նոր դեպք։ Ունենք 617 առողջացած և 18 մահվան դեպք։ Ապրիլի 1-ին ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 193736 դեպք։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 15622 պացիենտ։ Ընդհանուր թեստերի թիվը 860046 է։ Իսկ Արցախում մարտի 31-ին կատարվել է 59 թեստավորում, որի արդյունքում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 6 դեպք։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 18 վարակագիր։ Արցախում այս տարվա ընթացքում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 4619 քաղաքացու հետազոտություն, որից 608-ի մոտ արձանագրվել է դրական թեստի պատասխան։ Իսկ միջազգային անցուդարձի մասին կարճատև դադարից հետո։ Շարունակում ենք թողարկումը։ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, այս մասին տեղեկացնում է Կրեմլի պաշտոնական կայքը։ Հեռախոսազրույցի ժամանակ քննարկվել է Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը, գոհունակությամբ նշվել է, որ ընդհանուր առմամբ իրավիճակը կայուն է և հրադադարի ռեժիմը խստորեն պահպանվում է։ Քննարկվել է հարավային Կովկասում տնտեսական կապերի և տրանսպորտային հաղորդակցության հաստատման ուղղությամբ կատարված աշխատանքների ընթացքը համաձայն Ռուսաստանի Ադրբեջանի Հայաստանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարությունների։ Այս համատեքստում դրական գնահատական է տրվել 3 երկրների փոխվարչապետների համանախագահությամբ աշխատանքային խմբի գործունեության վերաբերյալ։ Միացյալ Նահանգների հարավային Կալիֆոռնիայում հրաձգություն է տեղի ունեցել, որի հետևանքով մահացել է 4 մարդ, զոհերի մեջ կամ 1 երեխա։ Ողբերգական դեպքն արձանագրվել է Օրինջ քաղաքի բիզնես կենտրոնում։ Դեպքի վայր ժամանած իրավապահները կրակել ու վիրավորել են հանցագործին, որը հոսպիտալացվել է։ Իրավիճակը կայուն է և հանրությանը վտանգ չի սպառնում։ Որոշ տվյալների համաձայն հանցագործը վիրավորել է ևս 2 հոգու։
Իրանի նախագահ Հասան Ռոհանին հայտնել է, որ Միացյալ Նահանգների վարչակազմը ձախողել է միջուկային գործարքը վերակենդանացնելու հնարավորության օգտագործումը։ Իսլամական Հանրապետության ղեկավարի հավաստմամբ միջուկային գործարքի հարցում Ջո Բայդենի վարչակազմը գործնական փորձառության պակաս ունի։ Հասան Ռոհանին ասել է, որ եթե Միացյալ Նահանգները կասեցնի պատժամիջոցների կիրառումը, ապա Իրանը կվերադառնա իր պարտավորությունների կատարմանը, ինչից կշահեն ամբողջ աշխարհն ու տարածաշրջանը, սակայն ամերիկացիները չգիտակցեցին և չօգտագործեցին այս հնարավորությունը։ Իտալիայի իշխանությունները երկրից վտարել են երկու ռուս դիվանագետի և ձերբակալել են իտալացի մեկ նավապետի լրտեսության մեղադրանքի համար։ Իտալիայի իրավապահները նավապետին և երկրում ռուսական դեսպանության դիվանագետներին բերման են ենթարկել Հռոմում, որոնց ներկայացվել է լրտեսությանը և պետական անվտանգությանը վերաբերող լուրջ հանցագործության փորձի մեղադրանք։ Նշվում է, որ Ուելթեր Բիոնտ անունով իտալացի նավապետը մեղադրվում է $5,900 դիմաց տեղեկություններ փոխանցելու համար։ Որոշ փաստաթղթեր պատկանում են ՆԱՏՕ-ին։ Կորոնավիրուսի համավարակով պայմանավորված Ֆրանսիայում գործող մասնակի լոկդաունի ժամկետը կերկարաձգվի երկրի ամբողջ տարածքում, հայտնել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հեռուստաուղերձում։ Իրավիճակի սրման պատճառով երեք շաբաթով փակվում են դպրոցները, քոլեջներն ու մանկապարտեզները։ Սահմանափակումները վերաբերում են նաև ճանապարհորդություններին, սահմանվել է գիշերային պարետային ժամ։ Բնակիչներին արգելվում է տանից հեռանալ ավելի քան 10 կիլոմետր։ Իսկ այժմ մեկ տեսաշարով մարզական լրահոսն է։ Մունդիալ 2022-ի ընտրական փուլի երրորդ տուրում Հայաստանի ազգային հավաքականը սեփական ակետակ ընդունեց Ռումինիայի հավաքականին և հաղթեց 3-2 հաշվով։ Առաջին խաղակեսը ավարտվեց գոլազուրկ ոչ ոքի, իսկ երկրորդ խաղակեսը հայ ֆուտբոլիստները սկսեցին շատ ակտիվ։ Ընդմիջմանը կապարոսը տաշ դուրս բերեց Սարգիս Ադամյանին, Ժիրայ Շաղոյանին և Էդուարդ Սպերցյանին։ 54-րդ րոպեին Էդուարդ Սպերցյանը հեռահար հարվածով գրավեց մրցակցի դարպասը։ 62-րդ րոպեին հյուրերը հավասարեցին հաշիվը, իսկ 10 րոպեանց նաև առաջ անցան հաշվի մեջ։ Սակայն 87-րդ րոպեին Հարոյանը հաշիվը դարձրեց 2-2, իսկ 2 րոպեանց Տիգրան Բարսեղյանը անվրեպ իրացրեց 11 մետրանոցն ու հաշիվը դարձրեց 3-2։ Մեր խմբում ընդգրկված Գերմանիան անակնկալ պարտություն կրեց Հյուսիսային Մակեդոնիայից 1-2 հաշվով, իսկ Իսլանդիան 4-1 հաշվով հաղթեց Լիխտենշտեյնին։ Այսպիսով անցկացած 3 խաղից հետո Հայաստանի հավաքականն ունի 9 միավոր և միազնյա գլխավորում է Ջեյ խումբը։ Մեկամյա ընդմիջումից հետո տեղի ունեցել Հայաստանի լողի առաջնությունը Երևանում՝ Դավիթ Համբարձումյանի անվան լողավազանում։ Մրցել են 108 մարզիկ մարզուհի։ Ինչպես հայտնում է ՀԱՕԿ լրատվության բաժինը, 100 մետր ազատ լողավոճում 49.73 վայրկյանով Հայաստանի Հանրապետության ռեկորդ է սահմանել և միջազգային վարպետի արդյունք է ցույց տվել Արթուր Բարսեղյանը։ Նույն ոճում կանանց պայքարում վարպետի արդյունքով աչքի ընկել Վարսենիկ Մանուչարյանը 50 մետր 26.92 վայրկյան և 100 մետր 58.24 վայրկյան։ Եվ ամփոփ եղանակի մասին Հանրապետության որոշ շրջաններում ապրիլի 1-ից 3-ը կդիտվի տեղումներ շանձրևի տեսքով, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 3-ից 6 նիշով։ Ամփոփիչ թողարկման համար նախատեսել էինք այսքանը, խաղաղ լուսաբաց բոլորիս։